do everything we can to stop it. ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման չորեքշաբթի օրը համաձայնության եկավ դեմոկրատ սենատոր Բարբարա Միքոքսի հետ, ով հայտարարեց, որ կաջակցի Իրանի հետ միջուկային գործարքին, քանի որ ԱՄՆ-ի Կոնգրեսի հանրապետական կուսակցության ընդդիմադիր դիրքորոշումը շարունակում է մնալ կարծր, նախագահ Օբաման ջանում էր դեմոկրատ սենատորների հետ համաձայնության գալ, որպեսզի վերջիններս կողմ քվեարկեն Իրանի միջուկային գործարքին։ Բարբարա Միքոլքսը 34-րդ դեմոկրատ սենատորներ, ով իր համաձայնությունը տվեց գործարքին, սա նշանակում է, որ Օբաման այժմ ունի բավարար արձայներ, որպեսզի կարողանա գործարքը կնքելու մասին օրենքը հաստատել, նույնիսկ եթե հանրապետական կուսակցության սենատորների մեծամասնությունը դեմ քվեարկի։ Սակայն քննադատների կարծիքով չկան բավարար երաշխիքներ, որ Իրանը միջուկային ձենք չի ստեղծի։ Նրանք մտահոգ են, որ Իրանը պատժամիջոցներից ազատվելով կարող է ֆինանսապես օժանդակել ահաբեկիչներին, ինչը վտանգի տակ կդնի ԱՄՆ-ի դաշնակից Իսրայելին։ Պետք հարտուղ արջոնքերին Ֆիլադելֆիայում արտասանած իր ելույթի ժամանակ Իրանի հետ միջուկային գործարքը դրական քայլ համարելով ասել է, որ դրանից հրաժարումը ապակայունացնող քայլ կլինի։ Ըստ Մերելենդի համասարանի ներկայացրած հարցումների արդյունքի, ամերիկացիների 55%-ը կողմ է գործարքի կնքմանը, 23%-ի կարծիքով պետք է Իրանի դեմ պատժամիջոցները խստացվեն, մնացածի կարծիքով գործարքի մանրամասները պետք է վերանայվեն։ Հիշեցնենք, որ հուլիս ամսին Իրանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի և Գերմանիայի հետ եկավ միջուկային իր ծրագիրը սահմանափակելու շուրջ համաձայնության, ստանալով իր նկատմամբ պատժամիջոցները մեղմելու երաշխիքներ։ Ստելլա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։